ջրի պիրած, ջրի տարած։ Շատ հին վախտերին մի արտուրական ալել։ Էս արտուրականը շատ մուխանաթութին ու հարամութին անելի սալեմ։ Սյա իրան օրմա հալալպյան ծախած չիլել։ Կաթի մեջը ջուրա ածել, եղի հետ ճրակ ու ախառնել, նոթի հետ ճյուրա խառնել, ես ինչ գիտամ, հազար ու մի պյաներ արել։ Մի տարի էլ տավարի մեջը շատ պիս ազզարանգինեմ, չմնյուկով էրն էլ կտորվում են, մենակ թարսի պես սրակովն ասաղմնը։ Ես մարդը տեն մավեր կաթը թնգանալդի, սկսմա կաթ ծախիլը։ Մնին էրկու ճյուրա խառնեմ, քյուչենոցովը մանկյալով բղավմա, լավ կաթը, այ լավ կաթը։ Համա ինչ լավ կաթը, որ էրկու պայը ճյուրա, էրկուսը կաթ։ Ուսը ես մարդը կաթ ծախիլով մի քանի ժամանակ անցակենեմ, տեն մա մխելի փողաթու պարել։ Մի կովը էրկուս նաշինըմ, էրկուսը իրեք նաշինըմ ու ուտիան եդը նյա ամեն պեշակել բրախմա, ընկելանը սկսըմ կատ ծախիլը։ Մոտ մի 30 տարի սյա կատնա ծախըմ ու այդ 30 տարվա միջին ինչքան ջուրնա կատի հետ խառնել ծախել, վեսկի թուպարել, այդ մենակ ինքնագիտեմ ու իրան աստոցը։ Սյա եպ վերտեն մա էլ վեսկեն ու տեղութ հետար չկա, մտկը մտեն մա իրուսաղ եմ կնա ուղտանիլու։ Չունքի հին վաղթը ադաթալ էլ, ով հարստաներ փողատեր տերներ, նյա պետքը անպատճար իրուսաղ եմ ուղտանիլու կնա։ Մի իրու գյուել իրան մտքի տրածը կնգյանը ասմա ակնիկ, մտքը մստրել եմ կնամ իրուսաղ եմ ուղտ։ Դդարի քարապատրաստութին տես, վեր դյուել դես կյալ հետս։ Կնիկը ես գոլ են գոլ անգնեմ, իրան մհար մարդի հմար թեզա շորերա կարիլ տալի։ Մարդն էլ կնեմ մի լավ կուասա ծյրուն չալի կաշին իլ տալի ու էդ վեսկենին էրկու ջերգա չալկի միջին տտնատուտ շարմա, չալիկը ծերնաունըմ մանկյալի։ Համա ում մտկովը անց կկենա, թե էդ չալկի միջին վեսկի կա։ Ուսը հե ես պրավնին չտեսի գայդի զերթարվը մեն ու ճամպանգնեմ դիբա իրուսաղը։ Դե հիմ վաղթն էլ պոյես չիլել, ավտո չիլել, այրպլան չիլել, չորմը ծիու ֆայտոն ալել, ջրմն էլ պարախոտ։ Սեհանք չոր ճամպ են ֆայտոնով են քինեմ, ըտի անվեր են գյալի պարախոտ նստեմ ու քինեմ են։ Թե քանի օր են քինացել, էդ էլ աստոցա գիտեմ։ Մի լավ պարզ արև օր, չիմն էլ պարախոտիցը տյուս են եկել ու են տղտակների վրիցը ծովին թմաշայնանըմ, աստու ստեղծածի վրա արմանըմ, որ աստոց ամեն տեղ էլ հրաշկա ստեղծել, թե չորմը, թե ջրմը։ Ես բիձենել ատյուս եկել ծովին թմաշայանըմ, ստյուր ընդյուր հետ զրիցանըմ, սպորանըմ։ Ինքն էլ գրիլ կարթիլուցը համարյա թե գլուխ չի ունի, զատ չի գիտըմ։ Համադե սրա նրա հետ տեղին, անտեղին սպորանըմ, մթան թե իրան մեծ մարդի գիտնականի թե հել է մենթաշովի տեղնա տենեմ։ Այդ ճմփվերներից մինը իրան հետ մի հատ մեյմունա տանըմ, կապիկ էլի։ Ես մեյմունը սրան նրա հետ զարապատնի անըմ, մնի շորից նա կախլեմ, մեկ էլի շլենքվերնա ինգնեմ ու ինչեր ասես վրանըմ չի։ Այդ մարդն էլ այդ հադաղի նստացալը, չալիկներ էրկու վետի ղաթմը դրած, իրան մհար տղորմայա քաշմ ու ննջմա։ Ես սատկած մեյմունը վենց ուղատը գցեց, այդ ննջալու վախտը դրան նախշուն չալիկը դյուզ վսրավ ու փախավ են պրախոտի մեջտեղի ցիցնվեր դիերեց ու ծերին նստեց։ Ես մարդն էլ իրան կործրավ, համի վենցա վետները տապովը թակամ, վենցա կերկյորամ, վրել աստոց հերուտանի ու մի կիլող ծվծվմա, ասմա վայ չալիկս տուն ու տեղս կանդվեց։ Սերայս կերկյորոցի վրա ժողովորդը թուպալըմ, տեն այս ինչա պտահել։ Ես ժողովորդը վրտե հավ մեյմուննա տրա չալիկը վերկալելու դիերել է ծծի կիլողը, սկսեցին ես գոլիցը են գոլիցը տրան ղնամիշանիլը, արա ասմեն, ակուտունը շինբի, հույթյու էրկու տարեկան ռեխաչես, տյա ուտիլ չի դի, ես ամիքիչ հաղկանի, էլ էդ կպիրի կեզ կտա։ Այդ սատկած մեյմունն էլ դիերել աստոլբ ու կիլուխը, կլխին նստելա ու չալկով ենքան վերահատըմ շրխկցնումա, միջևը վերը չալկի ծերին ղպիլ ալեմ սարկած, ղպիլը պացալ եմ ու վեսկին ինգնումա բյուրը, մինը կցմա այդ մարդի կլխին, մինը ճիրի մեջը, հա գիվազանը տերտակվումա։ Մնեց կսմա վետ-վետանիլը լիզոտիլն ու շպրտմա կցմ ծովը։
Ընկել ան այդ մեյմունը վերա գալի քնեմ այդ մարդի 4 գոլովը սկսեմ պտիտ գալը ու պարկյալը։ Այս մարդն էս է մնում ապելացած, տեղը մը մեխված։ Մեհել բիր դանասմա, փարքը շատ լի, աստոց ջան։ Ջրի պիրածը ջուրը տարավ, կաթի փայը ինձ մնաց։ Ջրի պիրած, ջրի տարած։